ասես, Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բանալիջի գղզիները պետք է վերածվին զբոսաշրջային կենտրոնի։ Արցախի Հայկեստանի մեջ շուրջ 60 տեղահանված ընտանիք հաստատված է։ Ադրբեջանը միտումնավոր գխաթարի Արցախի ենթագառուցվածքներ ու բնականոն աշխատանքը։ Ադրբեջանի մեջ ռուս-ուկրաինական հիստերիա գզարքանա։ Ադրբեջանակետ Գրիգորի Այվազյան։ Հակաժողովրդավարական թուրքական պետության մեջ կլիմայական գործով առաջին հայցը ներկայացված է Թադարան։ Այսօր ազատամարտիկ Կարապետ Կահկերջյանի ծննդյան օրն է։ Մահացած է Արեմդյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Հակոբ Աբաջյանը։ Արեմդյան Հայաստանի Բանալիջի ակտիվիստներ ասոցիացիան հանդես եկած է առաջարկով, որտեղ ընդգծած է, որ բացի ախտամարեն պետք է չանքեր կորցրել նաև Բանալիջի մնացած բոլոր գղզիները զբոսաշրջության մեջ ներգրավելու ուղղությամբ։ Ասոցիացիայի կողմէ տարբեր սոցիալական հարթակներուն մեջ տեսանյութերով և այլ եղանակներով ներկայացված կովաստին մեջ այսպիսի հայտարարություններ կատարված են։ Դուք կարող եք այցելել Արեմդյան Հայաստանի մեջ գտնվող Բանալիջի լեգենդներուն մեջ տեղ գրաված Ախտամար գղզին, որու պատմական և բնական քերեցկությունը արժե անպայման տեսնել։ Զբոսաշրջության առումով Ախտամար գղզին կարևոր դեր զբաղեցնե և ցանկալի է, որ նման միջոցառումներ ձեռնարկվին նաև Բանալիջի Մույս, Գդուց, Արդեր և Լիմ գղզիներու համար։ Արցախ Հանրապետության Ասկերանի շրջանի Այքեստան համայնքին մեջ 1246 բնակիչ կա բրին ամուր գարչած հայրենի հողին։ Այս մասին ասաց է Այքեստանի համայնքապետ Մհեր Վանեսյանը։ Անոր տեղեկացմամբ 44-օրյա պատերազմեն ետք շուրջ 60 տեղահանված ընտանիք հաստատված է համայնքին մեջ, ինչպես նշած է Վանեսյանը, քյուղացիները հիմնականը կաշխատին շինարարական հարթակներուն մեջ, կան նաև քյուղատնտեսությամբ զբաղվողներ։ Դպրոց կհաջող է 214 աշակերտ, մանկաբարձը ունի 55-20։ 44-օրյա պատերազմի ժամանակ քյուղի քրեթե բոլոր դուներու տանիքները վնասված են, մեկ մասը արդեն փոխված է, քյուղամիության ճանապարհները բարեկարգելու կարիք ունին։ Համայնքին մեջ կգործեն համայնքապետարան, բժշկական կենտրոն, հանդիսություններու սրահ, ակումբ, որոնք վերանորոգվելու կարիք ունին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը հայտարարություն տարածած է Ադրբեջանի կողմէ Արցախի մեջ հումանիտար ճգնաժամը ստեղծելուն ուղղված գործողություններու վերաբերյալ։ Հայտարարության մեկ մասը կներկայացնենք։ Ադրբեջանական կողմի ակնհայտ միջամտությամբ կրկին խափանված է Հայաստանեն բնական գազի մատակարարումը դեպի Արցախ։ Այսպիսով Արցախի շուրջ 120,000 բնակչությունը զրկված է գազամատակարարումեն։ Բացի Արցախի բնակչության նկատմամբ հոգեբանական ճնշում կորցրելուն ուղղված իր գործողություններ են և Արցախի միջազգային հումանիտար կառույցներու մուտքը խոչընդոտել է, Ադրբեջանը միտումնավոր գերբով գխաթարե Արցախի մեջ կենսական նշանակություն ունեցող ենթագառուցվածքներու բնականոն աշխատանքը։ Անթույլատրելի կհամարենք արցախահայության նկատմամբ սիստեմատիկ բռնության այս աղաղակող քաղաքականությունը։ Ստեղծված իրավիճակը հրադապ կդարձնե հումանիտար ճգնաժամի կանխելու նպատակով միջազգային հանրության հստակ արձագանքը, ինչպես նաև միջազգային հումանիտար կառույցներու անհապաղ և անխոչընդոտ ներգրավվածությունը Արցախի մեջ։ Western Armenia TV-ի եթերով ադրբեջանակետ Գրիգորի Այվազյանը մանրամասն վերլուծության ենթարկեց Ադրբեջանի թիրքորոշումը ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքին, ներկայացնելով այն հակառուսական ցույցերը, որոնք այժմ գիրականացվին Ադրբեջանի մեջ։ Ան նաև նշեց, որ այլև այժմ գլար է իրավիճակը հարավային Կովկասի մեջ Արցախի և Հայաստանի Հանրապետության սահմաններու երկայնքով, որ արդյունքին հավանական կհամարվի նոր ճակատ բացվիլը Թուրքիայի ցերքերով ու մտքերով և Ադրբեջանի գործողություններով, որը կփորձե հայ ժողովրդի ամբերության բաժակը և իրենց հնարավորություններու սահմանը։ Ադրբեջանը արդեն թիրախավորած է Հայաստանի Հանրապետության սահմանները, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերջին օրերուն երասխի հատվածին հայկական կողմէ ևս մեկ զոհ գրանցված է։ Ըստ ադրբեջանակետի, այս բարակային Հայաստանի Հանրապետությունը բարդավոր է պահել աստկային շահերը և անորդեն որևէ գործողություն չկատարել, անդրադառնալով Հայաստանի Հանրապետության և օկուպանտ Թուրքիայի միջև հնարավոր հարաբերությունները ստեղծելը, անհասար այդ քայլով կգանգնեցնե Արեմդյան Հայաստանի համար մղվող պայքարը, քանի որ ստիպված կլա ճանաչել սահմանները։ Այնուամենայնիվ կարելի է հիշել, որ Հայաստանի Հանրապետությունը երբեք Թուրքիային չէ ներկայացուցած Արեմդյան Հայաստանի վերապերյալ պահանջներ, այսպես կոչված ինքնիշխան Հայաստանի Հանրապետության և բռնազավթված Արեմդյան Հայաստանի Հանրապետության միջև մաքսագետեր ու դեղատրումը Արեմդյան Հայաստանի համար գլլար անօրինական, անընդունելի, իսկ հետևանքները անուղելի։ Բռնազավթված Արեմդյան Հայաստանի մեջ ցկնորսներու անունով Թադարան ներկայացված է գլիմայական գործով առաջին հայցը Մանիսայի Մարմարալիջի համար, որը ցամքելու վտանգի դագ է։
Հայցի միջոցով միջնորդություն ներկայացված է Մանիսայի վարչական թադարան, որոշելու պետական մարմիններու պատասխանատվության չափը երաշտի վտանգի դակ գտնվող լիճի համար։ 2011-ին մինչև 2021 թվականը պետական գառույցներու սխալ չրային քաղաքականության և փարցի թողության արդյունքին այն գործընծուցած է իր մակերեսի 98.18%-ը և գրեթե ամբողջությամբ չորացած։ Գարու Քահկեջյանը ծնած է Սուրյո Հալեբ քաղաքին մեջ, 1978 թվականին տեղափոխված է Գերմանիա, ավարտած է Ֆրանկֆուրտի ճարտարագիտական համալսարանի մեխանիկա մեխանաշինական ֆակուլտետը, ապա հաստատված է Կալիֆոռնիայի Ֆրեզնո քաղաքը։ Լիբանանի մեջ ապրած դարիներուն մասնակցած է Բեյրութի հայկական թաղամասի ինքնապաշտպանական մարտերուն։ 1988 թվականին Սպիտակ երկրաշարժի ժամանակ եկած է Հայաստան օգնելու նպատակով։ Շահե Աջեմյանի հետ կազմած է Խաչագիրների ջոկատը։ 1991-1993 թվականներուն մասնակցած է Հայաստանի, Արարատի, Դավուշի, Արցախի ասկերանի, Մարդագերդի, Կարվաջարի շրջաններու, Փերթացորի ենթաշրջանի ինքնապաշտպանական և ազատագրական մարտերուն։ Բուշկենյան Փարցունքը ազատագրելու ժամանակ մինչև հիմնական ուժերու հարցագումը իր ջոկատով մարդնչած է հակարագորդի քերագշրող ուժերու թեմ, պահպանած է Փարցունքը և զոհված է մարդի ժամանակ։ Անորաձույնը ամփոփված է Երափլուրի մեջ, որտեղ տեղադրված է անոր հուշարձանը։ Բոլորը թող իմանան դիվանագիտությունալ գխաղանք, սրիգաներ գուքան մեր մոտ երեսինալ գխանցանք բարի դեսկով, բայց հետ այսու մեր ադամները բողբադ են, մենք ալ 1915-ի հայը չենք, մեր թշնամիներուն վիզերը գբոգենք, Գարո Քահկեջյան։ Խորը գսկիցով կտեղեկացնենք, որ մահացած է Արևմտյան Հայաստանի քաղաքացի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր հայրենիքի նվիրյալ զավակ Հակոբ Աբաջյանը։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը ցավակցություն կհայտնի հանկությալի հարազատներուն և մտերիմներուն։ Հակոբ Աբաջյանը մեծ թեր ունեցած է Արևմտյան Հայաստանի գայացման, փարգավաջելու, անոր խնդիրները բարձրացնելու և աշխարհին ներկայացնելու դժվարին և խոչընդոտներով լի գործին։ Անոր հիշատակը միշտ վար կմնա Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներու, Արևմտյան Հայաստանի քաղաքապարին նվիրված բոլոր քաղաքացիներու սրդին։ Հանգչիր խաղաղությամբ, սիրելի ընկեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք, թե մարդում ընկնեմ ստեղծագործությունը։ Թե մարդում ընկնեմ տխուր մի մնա, անսեր մի մնա, սիրիր դու մեկին, թող ջահել սիրտը, Ափսոս է վարդը, թոշնի կարունքին։ Դեսահոլովակյան փողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայթեչեն։ Մնացեք խաղաղությամբ։